Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր եփենք Հայաստանի կոֆեն, վերնո գալես ամիջկին մինչեն։ Քուրս այսօր ինձ տվեց, որ ես խմեմ։ Հիմա պատրաստենք կոֆեն, վեման պատրաստվիկը։ Սկսեցինք։ Բարեկեցեք։ Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, սկսենք սարքելը։ Ես այստեղ քիչ եմ վրացեն վիդեոյի հանեմ գա։ Ես այստեղ քիչ եմ բացել եմ, բայց շարունակենք։ Մենակ ձեքը կենամ, որ ես երևացնեմ այստեղ, քանի որ իսիկ ցեգեմդի YouTube, Facebook, Instagram։ Էնի վրացեն վիդեոն TikTok-ից ցկեմ, չեմ ուզել ես երևա այնտեղ, որովհետև բլոկ կցկեն։ Ես կուզեմ պոպուլարնի դառնամ TikTok-ով, քուրսը TikTok ունի։ Կներեք, կներեք էսի, բայց քոչս ասման ես դե քույք ներողությունը, էսի դե դու TikTok ունիս։ Այստեղ բացինք։ Զգուշությամբ, ասման թոնիկը, սկսենք հիմի, ասման թոնին ու սկսենք։ Մակրեցեք հիմի էլի, միանամ գամ։ Սիրելի հետևորդներ, ես արդեն քիչ եմ լցել եմ, իստեղ քիչ եմ լցնենք կա։ Սաղ չեմ լցնի դիգ ես, որովհետև որ հիմի պետք է էլի երկու անգամն էլի խմեմ։ Այսպիսով, տեսեք, ու հա, ես միանամ գա հիմի։ Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, ես էլի միացա։ Ինչ անում, ես մեծան է գազը միացնել, միացուցի։ Այսպիսով սկսենք շաքարը լցնել, որովհետև որ գիտեք ինչ եղ դենեմ։ Վիդեոն տեսա մեջը։ Բան կենե, ինչ անունը, կոֆեն լցնեգը, կոֆեն լցնեգը, հետը վերցել է շաքարը։ Սաղ շաքար չէ պետք։ Պրոստը կդոմ, պետք է հիմի ես խանեմ գը, վերնո, լավ է, լավ է լեսման։ Լավ է լի, պրոստը ինձ պետք է, ինչ անունը, բան էնել։